Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի երակոմ հանդիպումը։ Հանդիպման անդրադարձ է եղել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ աշխատանքների ընթացքին։ Քննարկվել է տարածաշրջանում տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումն ու երկու երկրների միջև դելիմիտացիայի իրականացումը, համաձայն Պրահայում ձեռք բերված պայմանավորվածության։ Ավելի ուշ Փաշինյանն ու Ալիևը բանավեճի են մասնակցել։ Արմենիա ԹԴ-ը շրջել է Երևանում, պարզելու, թե ինչ սպասելիքներ ունեն քաղաքացիները Մյունխենում տեղի ունեցած Փաշինյան-Ալիև հանդիպումից, և արդյոք բանակցային գործընթացում առաջընթաց ակնկալում են, թե ոչ։ Ոչ մի դրական, ոչ մի շարժ չի լինելու։ Չի լինի հաշտություն, չի լինի, ոնց կնա, անընդհատ զիջումներ են ուզում, զիջումներ են ուզում, մինչև որ պետք է գնանք ասեմ զիջումանելով, մինչև որ, մինչև Երևան։ Իսկ բանավեճին հետևել եք, ինչպես կգնահատեք։ Հետևել եմ, ես իմ կարծիքով ինչը չպետք է գնար բանավեճի, որտեղ Ալիևը չարժի բանավիճել, ինչ բանավիճենք, եթե նա Հայաստանն ազում, Զանգեզուրն ազում, Գեղարքունիքն ազում, Տաղոշի շրջանի գյուղերն ազում, ինչ բանակցեց այդ մարդու հետ։ Սպասում ենք դրականի, ապրում ենք դրանով և երազում ենք, որ վերջապես նորմալ երկրում պետք է ապրենք, չթողնենք գնանք մեր երկիրը, մենք շատ ենք սիրում մեր երկիրը և չենք ուզում գնալ այստեղից։ Կարծում այո կլինի։ Իսկ բանավեճին հետևել եք, ինչպես կգնահատեք։ Նորմալ դրական։ Չեմ ասում դրական, բայց միշտ բացասական է լինում։ Աշխատում եմ, որ շատ չեմ, ասենք, քաղաքականությամբ չզբաղվենք, չտեսնենք, որպեսզի վատ բաներ չտեսնենք ու չմտածենք, որ վայ, հեսա ինչ-որ մի բան լինելու է։ Ամեն դեպքում չեմ զբաղվում, չեմ կարողանում, այսինքն այդ եթերը դիտել։ Այսինքն Փաշինյանի և Ալիևի բանավեճին չեք հետևել։ Չեմ հետևել, անկեղծ որ ասեմ։ Չեմ կարող ասել, ինչ է պատահել կամ ինչ կլինի հետագայում։ Լավն են ակնկալիքներս։ Կարծում եք բանակցային գործընթացում որևէ տեղաշարժ կլինի։ Կլինի։ Իսկ բանավեճին հետևել եք։ Չէ, չեմ հետևել։ Ճիշտ ասած չգիտեմ։ Այդ վտանգները կքչանա էլի, ասինքն արտաքինից եկող վտանգները, Ադրբեջանի կողմից կլինի, Թուրքիայի կողմից կլինի, քանի որ այնտեղ գիտեք էլի, և Եվրոպան է խառնված, և Ամերիկան հետաքրքրված են էլի մեր այս երկրի իրավիճակով, ավելի շատ է էլի ուշադրությունը, ոնց որ թե մեր կողմի վրա մի քիչ կշատանա, քանի որ Ուկրաինայում է կռիվը բոլորը, ոնց որ թե հետաքրքրված են այդ Ուկրաինայի բանի դեպքերով, մեզի ոնց որ թե աշկատող են արել մեր այս ռեգիոնը, բայց հիմա դրանից հետո ինձ թվում է մի քիչ ավելի շատ ուշադրություն դարձնեն, լավ կլինի այն առումը, որ պատերազմ չլինի, ոնց որ թե հենց խոսքս վերաբերում ներկա պահին էլի, այսինքն որտեղ մենք մի քիչ այդպես պատրաստված չենք էլի, կարելի ասել։ Այսինքն բանակցային գործընթացում առաջընթաց տեսնում եք։ Առաջընթաց կա բոլոր դեպքերում, կա, որտեղ դե այքին տարբեր ուժեր են էլի, ասենք, ներգրաված, հետաքրքրված են էլ իրավիճակով բանով, այդ դիտորդներն են, որ գան ստեղ 100 հոգի մարդ ա լինել էլի, ոնց էլի չլինի, բանը կփոխվի իրավիճակը։ Իսկ բանավեճին հետևել եք Փաշինյանի և Ալիևի, ինչպես կգնահատեք։ Ես բանավեճը տենց լսել եմ, Փաշինյան ճիշտ ասած Ալիևին ոնց որ թե լավ տեղը գցեց էլի իրան, որ Ալիևը նախ ուզում էր հերքել, որ տենց Ղարաբաղ գոյություն ունի, բան ունի, բայց ինքը իրան հասկացրեց, որ ասեց այ տղա, դու ինքդ պայմանագրի մեջ գրած էր Ղարաբաղ, Լաչինի միջանց և այլն համ դու ստորագրել ես, ես ստորագրել եմ, Պուտինը ստորագրել։ Էն ինչ ես բան անում էլի, մութիտ ես անում, կոպիտ ասաց էլի, ռուսերն էդ մի բաղնել ասեմ։ Ալիևից համենայն դպս ոչ մի լավ ակնկալիք, ես իմ Փաշինյաններ չարչարվում ամեն ինչ առնումա, չգիտեմ, լուծում կա թե չէ։ Բանակցային գործընթացում կարծում եք առաջընթաց կլինի։ Կարծում եմ, այո, կարծում եմ տեղաշարժվում ենք դեպի։ Իսկ բանավեճին հետևել եք Ալիևի և Փաշինյան, ինչպես կգնահատեք։ Այդքան չեմ հետևի, մենք մի դրվագ, հա, այդպես ասեմ, այդ Ղարաբաղ գոյություն ունի, չունի, այդ որ ասում ա դուք ստորագրել եք այդ թղթի տակ, որտեղ չկա Ղարաբաղ, ոնց էր ասում, հասկացողությունը,
իսկ Փաշինյանն էլ ասես որ դուք մաս բանի դակոմե հաստա թղթի տակ ստորագրել եք այդ մասն եմ լսել կյանքս չա տալիս որ բանակցություններ արդյունք չեն տալիս առաջիկա չեք ակնկալում ու մոտակա ժամանակներում չեմ ակնկալում իմ կարծիքով Փաշինյան այնքան կամաց աշարժվում տեղից իմ կարծիքով ոչ մի բան չի ստացվում իսկ Փաշինյանի եւ Ալիևի բանավեճին հետեւել եք ինչպես կգնահատեք Չէ, ճիշտ ասած, այդ վերջերս էր։ Երեք։ Չէ, ես չեմ նայել։ Դրական կգնահատեմ, վարչապետի ելույթը բավականին կարելի ասել նոր նաև ձեռքբերում եւ նոր մակարդակ էր միջազգային հարթակում ավելի անկեղծ եւ ավելի համարձակ ելույթի համար։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Ներկայիս պահին իհարկե չեմ կարող ասել, որ ակնկալիքները շատ բարձր են, որովհետև իրականում մենք ոչ այնքան հեշտ իրավիճակում ենք գտնվում, բավականին բարձ միջազգային իրադրությունը առհասարակ, բայց ներկա պարագայում գոնե նվազագույն կորստով, եթե դուրս գանք, կարծում եմ կլինի արդեն մեծ ձեռքբերում։ Իսկ բանավեճին կոնկրետ հետևել եք Փաշինյանի եւ Ալիևի ինչպես կգնահատեք բանավեճը։ Բանավեճը դեռ նոր եմ պատրաստում, առավել մանրամասն ուսումնասիրել, քանի դեռ չեմ ուսումնասիրել, կխուսափեմ որևիցե հստակ դիրքորոշում արտահայտել։ Հուսով ենք լավ լինի։ Բանակցային գործընթացում կարծում եք տեղաշարժ կլինի։ Այստեղ այո։ Հուսանք լավ կլինի, սպասում ենք, պետք է որ լավ լինի։ Իսկ բանակցային գործընթացում կարծում եք առաջընթաց կլինի։ Չգիտեմ։